Լոռու մարզի Լոռի Բերդհամայնքի ղեկավարի խոսքով գլխավոր խնդիրը աշխատատեղերի բացակայության հարցն է։ Բնակչության մեծ մասը համայնքից արտագնա աշխատանքի է մեկնում հենց այդ պատճառով։ Համայնքում կա ոռոգման ցանցի խնդիր, ինչպես նաև գյուղ տեխնիկայի բացակայություն, ինչի պատճառով գյուղատնտեսությունը մղվել է երկրորդ պլան։ Համայնքում 450 բնակիչ և 125 տնտեսություն կա։ Ուրեմն գյուղ տեխնիկա եմ հիմա էլ ուզում գնեմ, տրակտանը, այդ կոնկրետ այդ տրակտորի միացով իր հետ աշխատող կարտոշկի մշակման համար, կարտոֆիլի համար։ Ուրիշ բաների էլի հեշտ է, բայց կարտոֆիլին մի քանի գործիքներ են, մի քիչ բարդ մշակվող ձևանա, մշակաբույսա, դրա համար իրան պարտադիր պետք է տեղում ունենանք։ Դրա խնդիրն էլ ունեմ փողը, երևի շուտով դեր կվերցնեմ։ Բայց ուրիշ, ասենք, ծորենի համար կոմբայն չունենք, մինչև հերթը մեզ հասնում էր ծորենը հասկից թափվում, այս ձևի խնդիրներ կա չեն։ Զբոսաշրջիկները համայնք չեն հասնում անմխիթար ճանապարհների պատճառով։ Համայնքում մանկապարտեզի բացակայությունն էլ պատճառ է, որ երեխաները հաճախ են Ստեփանավան քաղաքի մանկապարտեզ, որտեղ առանց այն էլ բոլոր մանկապարտեզները ծանրաբեռնված են, իսկ 700 երեխա առհասարակ զրկված է նախադպրոցական կրթություն ստանալու հնարավորությունից։ Լոռի Բերդում չկա մշակույթի տուն, բայց ուրախանալու առիթներ ևս կան։ Համայնքում ծնելության աճը հույս է ներշնչում ապագայում ավելի բարվոք և զարգացած համայնք ունենալու համար, հավելեց համայնքապետը։ Անի Հարությունյան, Մոլորակ։